2005 թվականից Նարեկացի արվեստի միությունում գործեցին Թարի և Քամանչայի անվճար դասարաններ բացվեցին, և Թարի դասարանը ես էի դասավանդում։ Երբ դասընթացներն ավարտվեցին, ես չէի ուզում բաժանվել, հեռանալ հենց այնպես, քանի որ արդեն կադրերը կային, այսինքն երեխաներ արդեն և Քամանչայի և Թարի դասարաններում, եթե ոչ բոլորը, գոնե մեծ մասը ունակ երեխաներին, և զգացի, որ նրանցից կարելի է հրաշալի նվագախումբ ստեղծել։ Խումբը արդեն 5 տարեկան է, այսինքն նու դիտելով, որ իրենք բավականին երիտասարդ են, այդքանով հանդերձ իրենք 5 տարի առաջ պատկերացեք, որ ավելի ճուտիկներ են եղել, երբ էս ամեն ինչը ձևավորվել է, միակ խոշոր համույթն է Հայաստանում, որ բացառապես պատանեկ աղջիկներից է բաղկացած 15-ից 25 տարեկան։ Առաջին փորձին, որ եկանք, ես հիշում եմ այն ժամանակ մեր երաժիշտները դեռևս պատանիներ էին, քույրիկիս հետ մենք էլ 20 տարեկան աղջիկներ էինք, 18-20 տարեկան, ասեցինք երևի փոքր են երեխաները, արդյոք որակյալ խումբ կլինի, բայց առաջին իսկ հնչյուններից, երբ ուզեցինք ինչպես են իրենք նվագում, խոսքեր չկային, եւ միանգամից որոշեցինք, որ պիտի ընդունվենք խումբ եւ երգենք։ Ամեն փորձին մի նորություն ենք սովորում, սկզբում նույնիսկ չէի ուզում երաժշտական առումով ինձ պատկերացնել ապագայում, բայց այս խումբը այնպես արեց, մեր մաեստրոն Հովիկ Սահակյանը այնպես արեցին, որ սիրեմ երաժշտությունը, խումբը… Իրենք բոլորը կամավորները, այսինքն համույթի երաժիշտները իրենք որևէ պետական կամ մասնավոր հովանավորչության ներքո չեն գործում։ Իրենք ուղղակի հավատալով իրենց առաքելությանը ստեղծագործում են, իսկ իրենց առաքելությունը պատկերացնում են բոլոր հատ-հատ բոլոր երաժիշտները։ Դա պահպանել և փոխանցել մեր հայկական մշակութային ժառանգությունը։ Այդ փոխանցումը երիտասարդների պատանների միջոցով շատ ավելի էֆեկտիվ է ստացվում։ Ու որպես օրինակ, գյուղական համայնքներում իրենց ելույթները, որտեղ կարելի ասել հանդիսատեսը, հատկապես հանդիսատեսը, ինչ երեխաները միանգամից ուզում են գործիք ձեռքներն առնել ու իրենք էլ նվագեն։ Իսկ մշակույթը պահպանել, փոխանցել հնարավոր է միայն վարակելով։ Մեկ-մեկ, որ ասում եմ, երեխեք, այսօր փորձ չանենք, ինչ-որ պատճառ կա, իրենք ասում են, «Վա, ինչի մաեստրո, ինչի փորձ չանենք, վայ լավելի»։ Ու երբեմն, որ կիսվում եմ իրենց հետ, իրենք կարծես գալիս են այստեղ նաև հանգստ է իրենց համար, հանգստանում են նյարդերը, դպրոցների, ծանր հոգսերից այստեղ հանգիստ, որ իրենց տան նման, երբ ուզենք փորձ կանենք, երբ ուզենք հանգստանանք։
բայց այն օրը, երբ որ ունենում եմ փորձ, գալիս եմ մի տեսակ, հետո փորձից հետո տուն վերադառնալուց, կարծես նույն մարդը չլինեմ, ինչ որ միջ փորձն էի, այսինքն լրիվից կաթափում ես ոչ միայն երաշտությունից, այլ նաև ընկերներից հետ շփումից։ Իմ համար մինչ այսօր այս երիտասարդները մնում են անբացատրելի և դրանով էլ ավելի հետաքրքիր։ Կարծում եմ շատ բան գալիս է իրենց ընտանիքներից, որոնք փորձել են թեկուզ ոչ շատ հեշտ ու տարածված, բայց շատ անհրաժեշտ գործի մեջ տեսնել իրենց բալիկներին։ Անծանոթ մարդը, հատկապես քանոնին անծանոթ է լինում, երկու ինչ-որ մեղեդի լսում է ու միանգամից սկսում է սիրել գործիքը, նույնն էլ մեր խումբը։ Անծանոթ մարդիկ միանգամից կախարդվում են երաժշտությամբ։ Ես կարող եմ վստահաբար ասել, որ մենք ունենք շատ մեծ զանգված երիտասարդների, ովքեր իսկապես սիրում են մեր ազգայինը, մենք թեկուզ գեներով մեր արյունը կխոսի, եթե մենք չանենք։ Նրանք արդեն հասկանում են, որ իրենք հենց ազգի մի մասնիկն են, քանի որ ներկայացնում են ազգային մշակույթը։ Մենք պետք է պահպանենք մեր ազգայինը, քանի որ ինչքան որ կարող ենք։ Ու ես երեխաներին նարեկացի արվեստության հետ ամբողջովին լծվել ենք այդ նպատակին։ Նաև փորձում ենք լինել բավականին բաց և էքսպերիմենտալ, կարծրացած ու շատ կոնսերվատիվ չենք։ Հետաքրքիր է, որ խմբի երկացանկում կան նաև միջազգային ստեղծագործություններ, շատ հայտնի, լսում ես այլ երաժշտություն, ոչ ժողովրդական, ժողովրդական նվագարանների կատարմամբ, ու հասկանում ես, թե մեր ժողովրդական նվագարանները ինչ կատարյալ օրկեստր են ձևավորում։ Այնպիսի գործեր են նվագում բարդ, այս վերջին գործը հենա պատրաստ չի, այս եթե հաղթարենք, հավատացեք սենսացիա կլինի։ Հայկական ռապսոդիա երկու մասանի բարդ, շատ բարդ ստեղծագործություն։ Կարծես թե 30%-ով արդեն հաղթարել ենք, և եթե սա վերջացնենք, ուրեմն լսողը անպայման անտարբեր չի լսի։ Մեր բոլորի նպատակն այն է, որ ակտիվ համերգային գործունեության շնորհիվ խումբը կարողանա կենտրոնանալ միայն ստեղծագործական աշխատանքի վրա և մոռանա այն երրորդական խնդիրները, որոնք կենցաղային են։ Այսինքն պատկերացնում եմ մի խումբ, որը ապրում է միայն խմբի առօրյայով։
Եվ իր հոգսերը բացառապես կապված են ստեղծագործելու ու ավելի որակյալ երաժշտություն արտադրելու հետ։